Ярни Кристаллайн Համով ջուր պատմական աղբյուրից Տիկների մասին Այնպես է ստացվել, որ այս վերջի պատերազմից հետո կրած պարտությունից հետո մենք բավականին լուրջ խոսել ենք այն իրադրության մասին, որ ստեղծվել է այսօր Հայաստանում եւ Արցախում։ Այդ իրադրությունը մտահոգիչ է ոչ միայն Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքում, ոչ միայն մտահոգիչ է Արցախում, այլ նաև մտահոգիչ է նաև բոլոր մարզերում, որովհետև մեր ժողովուրդը տարածքային համաչափ զարգացման գաղափարականության այսպես ընթացքում այդ գաղափարի ներքո հնարավորություն ունի իր տեսակետն արտահայտելու եւ հնարավորություն ունի հավասարաչափ մայրաքաղաքի հետ իր տարածաշրջանի, իր երկրամասի զարգացումն ապահովելու համար։ Շատ ենք խոսել մենք պարտությունից, դրա մասին ես այսօր չեմ խոսի, որովհետև մենք պարտավոր ենք այսօր այն բանակը, որը որ ունեցել ենք, հայկական հզոր բանակ, այդ հզոր բանակի համբավը պարտավոր ենք վերականգնել։ Ես ուզում եմ խնդրել ձեզ բոլորիդ, այսօր սահմանում կանգնած բանակում ծառայող յուրաքանչյուր զինվորի, յուրաքանչյուր հրամանատարի, սպայի, գեներալի համար ծափահարենք եւ ողջունենք եւ ասենք հետեւյալը. Այնտեղ, որտեղ որ բանակն ու ժողովուրդը միասին են, նրանք անպարտելի են, ողջունենք այսօր մեր բանակին, ծափահարենք։ Սիրելի այրենակիցներ, այս վերջին պատերազմի ընթացքում մեր պարտության պատճառներից մեկը ոչ թե բանակն է, այլ այն, որ բանակը իր թիկունքը շատ թույլ զգաց, բանակի համար մենք ամուր թիկունք չկարողացանք ապահովել։ Տարիներ ի վեր հայ ժողովրդի ողջ պատմության ընթացքում այսպես կարմիր թելի նման անցել եւ մեզ է փոխանցվել այն սկզբունքը, որ այս ժողովուրդը վտանգի պահին միշտ միասնական է եղել։ Այս իշխանությունների օրոք այդ միասնականության գաղափարը կարելի ասել ոչնչացվեց, ջախջախվեց, իշխանությունների ոչ գրագետ գործունեության արդյունքում մենք չկարողացանք մոբիլիզացնել ողջ այս ժողովրդին, չկարողացանք մոբիլիզացնել մեր բոլոր ուժերը Հայաստանում, Արցախում, բոլոր մարզերում, որպեսզի գնանք թիկունք կանգնենք բանակին եւ մեր հաղթական ելքը կարողանանք ապահովել։ Հարգելի հայրենակիցներ, տարիներ ի վեր մենք այսպես խոսել եւ փորձել ենք ասել, որն է առաջնային մեր համար՝ երկրի անվտանգությունը թե տնտեսությունը։ Կարծում եմ, որ յուրաքանչյուրիս համար հասկանալի է, որ երկուսն էլ առաջնային դեր ունեն, բայց ուզում եմ ձեր հետ կիսվել մի տեսական տվյալներով, որ յուրաքանչյուր երկրի ռազմական ներուժի բաղկացուցիչ մասերն են հանդիսանում։ Առաջինը երկրի տնտեսությունը, երկրորդը բանակը իր զորահավաքային ռեսուրսներով, երրորդը գաղափարական հայրենասիրական եւ ռազմահայրենասիրական դաստիարակության մակարդակը, որոնք էլ երկրի տարածքի, բնակչության եւ նորից տնտեսության հետ միասին այն հավաքական կամքն են, որի միջոցով մենք կարող ենք եւ մեր երկիրը զարգացնել եւ նաեւ անվտանգ պահել։ Այնպես որ ինչպես բանակում յուրաքանչյուր զինվորին անհրաժեշտ է զենք, որպեսզի ինքը կարողանա մարտնչել եւ պայքարի հասնել, այնպես էլ յուրաքանչյուր պետության մեջ յուրաքանչյուր քաղաքացու անհրաժեշտ է այն գործիքը, այն տնտեսության մասը, որի հետ աշխատելով, որը բանեցնելով, աշխատելով ինքը կարող է երկիրը զարգացնել։ Եվ այն երկրները, որտեղ որ տնտեսությունը զարգացած է, նրանով են նրանք կարողանում հավելյալ արժեք ստեղծել, մեծացնել, բարձրացնել բյուջեն եւ այդ բյուջեի համաչափության հետ համեմատած որոշակի նաեւ հատկացում իրականացնել բանակի համար, անվտանգության համար, սպառազինություն եւ ռազմական տեխնիկա ձեռք բերելու։ Տարիներ ի վեր, երբ որ մենք գնահատել ենք մեր անվտանգության միջավայրը Հայաստանի Հանրապետության շուրջը, բազմաթիվ սպառնալիքներ են եղել, թե ներքին, թե արտաքին, թե տարածաշրջանային եւ նաեւ թե
այսպես ռազմաքաղաքական, աշխարհաքաղաքական սպառնալիքներ, բայց այս սպառնալիքներից գոնե 3-ի շուրջը մեր հանրապետության ղեկավարությունը միշտ աշխատել է։ Այդ 3 սպառնալիքներից առաջինը տնտեսության աճի մակարդակն է համեմատած մեր հարևան Ադրբեջանի հանրապետության հետ։ Երկրորդը ժողովրդագրական խնդիրներն են, այսինքն որքան որ շատ է մեր երկրի բնակչությունը, այնքան մենք կարող ենք ավելի անվտանգ պահել մեր երկիրը, այնպես որ Հայաստանը և Արցախը միասին ավելի անվտանգային և ավելի տնտեսական գործոն էին տարածաշրջանում, քան Հայաստանը այսօր տկար Արցախով կամ առանց Արցախի։ Եվ երրորդ ամենակարևոր սպառնալիքը, դա քաղաքական ռեսուրսներն են, քաղաքական ռեսուրսների աճը կամ նվազումը բավականին միշտ էլ ազդել է մեր երկրի թե ներքին, թե արտաքին քաղաքականության վրա։ Ինչ արվեց այս վերջին տարիներին, սկսած 2018 թվականին։ Նախ եւ առաջ մենք խոշոր հարված հասցրեցինք մեր քաղաքական ռեսուրսներին, եւ այդ ռեսուրսները նվաճեց միջազգային հարթության մեջ Արցախյան բանակցային գործընթացում։ Տարիների վեր մենք բանակցային մեծ բավականին ներուժ պոտենցիալ ենք հավաքել 30 տարիների ընթացքում պահել մեր երկիրը խաղաղ իրավիճակում, բայց այս իշխանությունների անգրագետ գործունեության ընթացքում այդ ռեսուրսները կարելի ասել ոչնչացվեցին, այդ էլ հնարավորություն ստեղծվեց հակառակորդին օգտվելով այդ իրավիճակից մարտական գործողություններ սկսել։ Այս հոգեբանական իրավիճակը, տնտեսական անկումը եւ նաեւ այս պարտության իրավիճակը նաեւ բավականին լուրջ ազդում է երկրորդ սպառնալիքի, ժողովրդագրական խնդիրների։ Տեսեք, երկար տարիներ, հատկապես 2000-ից 2008-10 թվականներին արտագաղթից հետո նաեւ ներգաղթ է եղել, բայց այսօր այնպիսի պայմաններն են, որ ժողովուրդը հուսահատված, բարոյալըքված ուզում է թողնել մեր հայրենիքը։ Ես ուղղակի խնդրում եմ, այս դժվար իրավիճակում մենք միասին ենք գտնվում, պետք չէ նայել այս իշխանություններին, ընդհակառակը պետք է հեռացնել այս իշխանություններին եւ ամուր կարչել մեր երկրից, ամուր կարչել այս հայ հողից, այս տարածաշրջանից, Սևանից, որը որ մեր, ասենք, ቱրիզմի զարգացման հիմնական ուղություններից մեկն է։ Եվ իհարկե երրորդը, դա տնտեսության հետ կապված սպառնալիքներն են։ Տնտեսական անվտանգությունը ամենակարևորն է, եւ ժողովրդի ձեռքի եղած սարքավորումներով, գործիքներով միայն մենք կարող ենք մեր երկիրը զարգացնենք եւ տանենք դեպի առաջ, եւ դրանով էլ նաեւ ամրապնդենք մեր նաեւ անվտանգությունը։ Սիրելի հայրենակիցներ, 30 այս վերջին տարիների ընթացքում, ես այդպես եմ ասում, որովհետև այդպես է ընդունված ասել, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, իշխանությունները, հաշվի առնելով դարերով մեզ փոխանցված, նաև ինչու՞ չէ, խորհրդային միությունում ամրապնդված ավանդույթներով, պետական կառավարման համակարգի ձևավորմամբ, չանտեսելով մեր ամբողջ պատմությունը, բավականին արժեքներ, ձեռբերումներ մենք ունեցանք 30 տարիների ընթացքում։ Ունեցել ենք նաև բազմաթիվ թերություններ, բայց այս վերջին 2018 թվականից ես կողմ, այս իշխանությունների անգրագետ ղեկավարման արդյունքում այդ բոլոր արժեքները ոտնահարվեցին, ոչնչացվեցին, իսկ թերությունները բազմաթիվ անգամ բազմապատկվեցին այն նույն պատճառներով, ինչը իրենք ընդդիմություն եղած ժամանակ քննադատում էին։ Այսինքն, խելացի ղեկավարությունը ինչ պետք է անի։ Խելացի ղեկավարությունը պետք է իր նախկին ղեկավարությունից դասեր քաղի, այն լավ պահերը, այն հիմքերը, որոնք որ ստեղծված են, դրա վրա հենվելով բազմապատկի դրական արժեքները, իսկ թերությունները վերացնի։ Իսկ մենք տեսնում ենք հակառակ, այսպես երկիր չի կառուցում, այնպես որ մեր մտահոգությունները, սիրելի հայրենակիցներ, ոչ թե նրանում են, որ միայն մենք պարտություն կրեցինք պատերազմում, այլ նրանում են, որ ճիշտ ղեկավարում չկա այսօրվա իշխանությունների կողմից, ոչ ճիշտ ղեկավարման արդյունքում
Ունեցանք պատերազմ, պատերազմում ոչ ճիշտ ղեկավարման ընթացքում ունեցանք պարտություն, դեր պատերազմի ընթացքում այդ պարտությունը խրախուսեցինք, դատական իշխանությունների կողմից օրինականություն չստեղծեցինք մեր պետության մեջ եւ այդ պարտությունները շարունակվում են։ Ես ունեմ ճշգրիտ տվյալներ, որ նոյեմբերի 9-ի 10-ի ստորագրված հայտարարությունից հետո մեր երկրի իշխանությունները բանավոր կերպով են ցուցում տվել Կուբատլու, Զանգելան, այսինքն Սյունիքի ռազմավարական նշանակություն ունեցող հատվածներից հեռացնել զորքերը առանց որևիցե մի սահմանազատման, թե ինչ է այն կողմից թուրքը եւ ադրբեջանցին ասել է GPS-ով մենք եկել ենք, հեռացեք այդ սահմաններից, հեռացեք այդ ռազմավարական ճանապարհներից եւ կետերից։ Իսկ ով է ասել, որ այդ ռազմավարական կետերը, ճանապարհները, այդ սահմանները ադրբեջանցունն են կամ թուրքինն են։ Հիմա էլ ուզում ենք, որպեսզի Մեղրի կամ Սյունիքի տարածքով ճանապարհներ ունենան։ Ուզում են, որպեսզի սիրելի հայրենակիցներ, գիտակցենք, խոսում ենք տնտեսության զարգացման մասին, հիշեք, այդ ճանապարհների բացմամբ մենք երկու սպառնալիք խորացնելու ենք. Տնտեսության զարգացումը եւ տնտեսության զարգացման մեջ արագ կերպով ներառելով Ադրբեջանի եւ Թուրքիայի ներդրումները, մենք տնտեսության անկում ենք ունենալու եւ այդ տարածքները լցվելու են թուրքերով եւ ադրբեջանցիներով, այսինքն թուրքերը ադրբեջանցիները գալու են խառնվեն եւ մեր ժողովրդական խնդիրներն են փոխելու մեր տարածաշրջանում։ Այնպես որ սիրելի հայրենակիցներ, եկեք մտածենք դրա մասին։ Մենք որևիցե ես անձամբ որևիցե մի անձի նկատմամբ որևիցե մի բան չունեմ։ Ինձ պետք են իմ երկրում պետք են խելացի ղեկավարներ, որպեսզի ես տեսնեմ այդ երկիրը զարգացում ունենում է թե չէ։ Այժմ չեմ տեսնում։ Դրա համար մեզ պետք են փորձառու մարդիկ։ Միայն փորձառու մարդիկ են, որ մանրախնդիր չեն։ Անփորձները միշտ մանրախնդիր են լինում, միշտ մանրուքների վրա են ուշադրություն դարձնում։ Փորձառուներն են, որ մեծահոգի են լինում, հնարավորություն են տալիս յուրաքանչյուրին զարգանալու, օգնում են, ձերք են մեկնում, իսկ երբ որ համեմատում են, ասում են նախքին, ներկա եւ այլն, գիտեք, փորձի եւ երիտասարդության համադրմամբ մենք կարող ենք ունենալ հաջողություններ։ Իսկ եթե համեմատենք նախքիններ եւ ներկաներ, հավատացեք, որ նախքիններից էլ եթե որևիցե մեկը իշխանության գա, 100%-ով ինքը փորձելու է իր թույլ տված թերությունները երբևիցե չկրկնի, որպեսզի ժողովրդին այս հուսահատությունից կարողանանք հանել։ Տնտեսության մասին ենք խոսում, տեսեք, երկրի կառավարության առաջին դեմքը անձամբ պատասխանատու է եւ իր պարտականության առաջին կետը դա երկրի տնտեսությունն է։ Այսօր էլ այս դժվար իրավիճակում իրենց պարտականությունները թողած մարզերով ման են գալիս, չգիտեմ, էլի միտինգներով են զբաղված, էլի իրենք իրենց ընդդիմություն են զգում մեր ժողովրդին։ Այնպես որ մենք գիտակցենք եւ համապատասխան հետեւություն անենք, սիրելի հայրենակիցներ։ Հաջողություն մեզ բոլորիս։